Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, Արարատյան խոհանոցն է եթերում, ուրախ եմ, որ մեզ հետ եք։ Շարունակում ենք մի ամսյակը, որը նվիրված է այցելություններ ռեստորաններից։ Մտնենք ռեստորան եւ տեսնենք, թե ինչով պիտի զարմացնեն մեզ այս ռեստորանում։ Հիմա արդեն ժամանակն է տեսնել, թե ինչ է պատրաստել, ինչ է նախապատրաստել մեզ համար La Folie ռեստորանի խոհարար Արմանը։ Արման ջան, ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Մերսի։ Լավ ես։ Լավ, դուք ինչպե՞ս։ Տրամադրությունը տեսնում եմ, որ մի քիչ էլ անհամբերություն եմ տեսնում քո աչքերի մեջ։ Լավ ես տրամադրված տեսնում եմ։ Ինչ պիտի պատրաստենք եւ ինչով ենք մենք ուզում զարմացնել մեր հեռուստադիտողներին։ Մենք կպատրաստենք գարան կողոսկր, գազարի գարներով։ Խավարտը գազար, միսը գարան հաստկող։ Ինչով է համեմված։ Գարան միսը նախորոք մենք համեմել ենք աղբեղով, մի քիչ ռոզմարինով եւ սխտորով։ Եվ սխտորով։ Եվ փափկամիսը նաեւ եւ մի քիչ ձեթ, հա, կարծեմ այստեղ փայլ ունի։ Այո, անպայման։ Մի քիչ ձեթ կավելացնենք։ Իսկ խավարտը միայն գազար, թե գազար, տակտեղ, տարբեր գույների, սխտոր, մի քիչ էլ սոխ։ Շատ լավ Արման ջան։ Արգանակ։ Դե սկսեցինք։ Ինչ պիտի անենք։ Այս սոխը պետք է մանացնենք։ Շատ մանր։ Միջին մանաց։ Խորանարդիկների թե խորանարդիկների։ Այսինքն տապակի մեջ պիտի խավարտը պատրաստես։ Այո։ Քո առաջին աշխատավայրն է սա։ Ոչ, սա երևի թե 6-րդ աշխատավայր։ 6-րդ։ Եվ բոլոր աշխատավայրերը այդպես ոչ հայկական խոհանոց են եղել, հա, դարձես։ Թե հայկական։ Սկզբում ուղղվածությունը եղել է հայկական, բայց հետո արդեն։ Հետո արդեն կամաց լավ, շատ լավ։ Մենք թավան տաքացնում ենք, տապակը տաքացնենք, ես այս կողմ կանգնեմ, կանգնեմ այսպես։ Տապակը տաքացնում ենք։ Մի քիչ ձիթապտղի ձեթ։ Միսը նույնպես պիտի տապակի։ Միսը նույնպես պիտի տապակի մեջ անենք։ Սկզբում սկսենք խավարտից, հետո շարունակենք միսով։ Այո։ Ավելացնում ենք գազարը։ Որից հետո սոխ։ Այ շփումը օտար խոհանոցների հետ, օտար մասնագետների հետ ես գիտեմ, որ նաև ձեզ օգնակ կան, որպես խոհարար, նաև օտարազգի խոհարար կան։ Այն մեր խոհանոցի հետ, մեր խոհանոցի համար կամ մեր խոհանոցին օգնում են այդ շփումները դրսի հետ, դինի արևմուտք, արևելք, գիտեմ։ Ինչ է ստացվում։ Ես կարծում եմ, որ հայկականի եւ եվրոպականի համադրությունում ստացվում է։ Այսինքն օգտակար է։ Համեր միանշանակ այո։ Քանի րոպե տապակվելուց հետո ավելացնում ենք անպայման կարակ։ Փոքր իջեցնենք։ Արման ջան, կարակը ինչի համար ենք ավելացնում։ Համի համար, գույնի համար, տեսքի համար։ Մի փոքր համի, մյուսն էլ արդեն մսի փափկության։ Այսինքն կարակը նաև նպաստում է, որ միսը փափկի տապակելու ժամանակ։ Ինչ ենք անում հիմա։ Հիմա միսը պիտի եփենք վառարանում։ Այո, շարունակում ենք կոնվեկցիոն վառարանում։ Կեղևապատեցինք, հիմա արդեն մնացած այստեղ պետք է մի փոքրիկ ջուր։ Ավելացնում ենք ջուրը, որից հետո մի փոքր տավարի արգանակ։ 4 վիճակում։ Ավելացրինք մի քիչ ջուր տապակման ընթացքում եւ արգանակ հորտի։ Ինչքան ժամանակ պիտի սպասենք, որքան կպահանջի։ 7 րոպեից արդեն պատրաստ կլինի։ 7 րոպեից պատրաստ է։ Այդ 7 րոպեի ընթացքում մենք կզրուցենք Արմանի հետ, թե ինչը դրթեց, ինչպես ստացվեց, որ ինքը որոշեց խոհարար դառնալ։ Մանկուց սիրել եմ խոհանոցը, ու արդեն
10 տարեկանում։ Մանկուց խոհանոցում ի՞նչն է սիրել։ Ճաշելը թե պատրաստելը։ Սկզբում ճաշել է, հետո երբ որ արդեն ինքնուրույն կարողանում էի պատրաստել, արդեն պատրաստելն էր։ Այո, արդեն հասկացար, որ մի լավ աշխատանք է, մի լավ մասնագիտություն, չէ՞, ստեղծագործ։ Ունես քո այդպես ստեղծագործություն որպես գերագույն, օրինաց։ Կան, շատ կան։ Բայց դեռ լուրջ չես վերաբերում ստեղծագործելուն երևի։ Դեռ քո մոտ միտումը ինչպիսին է, դեռ ավելի սովորելու, թե միանշանակ։ Դեռ, հա, միտումը ավելի սովորելուն եմ հակված։ Շատ լավ։ Իսկ դու ինչ ես կարծում, լավ արդյունք ստանալու համար խոհարարական ինչ կարևորագույն բաներ կան։ Իմ համար կարևորագույնը դա սիրել գործը։ Եթե սարքավորումները դերակատարություն չունեն, միանշանակ ունեն, բայց լինում է չէ դեպքեր դու լավ գիտես պատրաստել, կարող ես պատրաստել, բայց գործիքները, սարքավորումները դրա հնարավորությունը պիտի տան այն ամենը։ Բայց համենայն դեպս ինձ թվում է ամեն մի խոհարար, յուրաքանչյուր խոհարար պետք է ունենա երկրորդ պլան, հա, այսպես ասած, առանց սարքավորումների, առանց տեխնիկաների, ինչ որ հետաքրքիր համեղ։ Այո, մտովի նույնիսկ այդպես պատրաստելու եղանակ, շատ լավ։ Եվ մսի վրա կարող ենք ավելացնել դեմիգլաս սոուս։ Դեմիգլաս սոուս շատ եք սիրում դուք։ Եվրոպայում շատ են օգտագործում։ Շատ լավ։ Կիսաֆաբրիկատ այսպես կարելի է պահել դոնդողանման։ Որովհետև ինքը պատրաստված է ոսկորներից, սառելուց հետո դառնում է դոնդողի պես։ Բաշից կարող ենք ստանալ դեմիգլաս։ Իհարկե։ Պատրաստեց արդեն։ Միսն արդեն պատրաստ է, կտրատում ենք մեր նախընտրած ձևով։ Այս դեպքում կարող ենք կտրատել հատ-հատ, ավելի գեղեցիկ կլինի։ Այստեղ ունենք պատրաստի խավարդ։ Այսպես, շատ ապրես Արման ջան, դու քո հասակակից խոհարարներին, ընդհանրապես մեր հասարակությանը ինչ կցանկանաս, ունես ասելիք, խնդրեմ։ Մեր հասարակությանը, ինչու՞ չէ նաև խոհարարներին կցանկանամ սիրեն իրենց գործը, չնայեն ոչ մի խնդրի, միշտ գնան դեպի առաջ, ստեղծեն նոր գաղափարներ, նոր համեր, նոր տարբերակներ, նոր պատրաստման եղանակներ, սիրեն ու լինեն սիրված։ Ապրես, հարգելի հեռուստադիտողներ, հատկապես երիտասարդ խոհարարներ, ես էլ եմ միանում Արմանի ցանկության եւ խորհրդին, սիրեք ձեր գործը եւ ստացեք, աշխատեք ստանալ նոր համեր։ Իսկ այդ համերը մեր շուրջն են, այդ համերը մեզ մոտ են, ուղղակի հարկավոր է ստանալ այդ համը։ Ձեր անունից շնորհակալություն պիտի հայտնեմ Արմանին, ցանկանում եմ, որ դու շարունակես այդպես սիրով քո գործը կատարել, վստահ եմ, որ կհասնես քո նպատակին, ապրես դու։ Կերակուրը հարկավոր է մատուցել 65-70 աշճան ջերմությամբ եւ կարմիր անապակ անսահմանափակ հայկական գինով։ Այսքանն էր այսօրվա համար, լինենք առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ստեսյուն բարեկամներ։ Գարան մատներ գազարով։ Գարան մատներ 400 գրամ, գազար 50 գրամ, սող 70 գրամ, սխտոր
2 պճեղ, կարագ 30 գրամ, ձիթայուղ 10 գրամ, հորթի արգանակ 20 գրամ, դեմիգլաս թանձրուկ 20 գրամ, աղ, սև պղպեղ։ Բարեախորժակ։